Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմը արտակարգ է, հետևորդներ ջան։ Ուր եմ շտապում։ Շտապում եմ, գնում եմ Ալեա։ Այսօր մեր Ալեայում անցկացվում է խորովածի փառատոն։ Պատկերացնեք, թե ինչքան հյուրեր կլինեն եկած տարբեր տեղերից։ Շատ լավ միջոցառում է սպասվում։ Գալու է հայտնի, ճանաչված եւ սիրված խոհարար Սեդրակ Մամուլյանը, բոլորը այնտեղ են լինելու։ Եվ ես արագ-արագ շտապում եմ, որպեսզի բաց չթողնեմ նման հիանալի միջոցառումը։ Լավ ուրախ մթնոլորտը, լավ սիրուն տեսարանները խոստանում եմ, հետևորդներ ջան։ Արագ ավարտեցի աշխատանքս։ Այսօր ոչ մի գործ, ոչ մի աշխատանք չեմ պլանավորել։ Իմ աշխատանքը այսօրվա պլանավորած խորովածի փառատոնն է, հետևորդներ ջան, որին սպասել եմ շատ երկար ու երկար։ Այնպես որ ոտքով էլ գնում եմ հանգիստ սիրուն, մինչև հասնեմ, արդեն փառատոնն է կսկսվի։ Գնամ ու տեսնեմ, թե ինչ հետաքրքիր խորովածներ են պատրաստած, անպայման ձեզ մանրամասն եւ հատիկ-հատիկ ցույց եմ տալու, իմ շատ սիրելի ակտիվ ու լավ հետևորդներ ջան։ Շնորհակալ եմ բոլորիցդ, որ նայում եք, լայքում եք, գրում եք, շնորհակալ եմ անչափ։ Կհանդիպենք խորովածի փառատոնի վայրում։ Մնացեք ինձ հետ։ Հետևորդներ ջան, մի երկու րոպե է մնում, որ հասնեմ արդեն Ալեա, որտեղ անցկացվում է, նշեցի, չէ, խորովածի փառատոնը։ Հիմա նայեք, ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչքան մեքենաներ կան կանգնած, հələ դեռ Ալեան չի երևում։ Մի հատ մեքենաները այսպես, ինչքան մեքենաներ են, այսենց Ալեան գտնվում են կողմ, մի հատ տեսեք մեքենաների հոսքը, ինչքան մեքենաներ կան։ Դրանից երևում է, թե ինչքան հյուրեր մենք ունենք, որ եկել են տարբեր տեղերից, դե մեր Ստեփանավանի ժողովուրդն էլ ոտքով բարձրանում է, բայց հիմնականում ոնց որ ուրիշ տեղից եկած մեքենաներ լինեն, հետևորդներ ջան, այնպես որ մեզ ուրախ եւ հետաքրքիր օր է սպասվում, մնացեք ինձ հետ եւ այսօր ձեր ուրախ եւ հետաքրքիր ժամանցը կապահովեմ ես, հետևորդներ ջան։ Мелко-мелко нарезано. Ձմերուկ։ Մալադեց։ Այս կողմն էլ ատաղավարներ, բայց երևի որ արդեն գնեն եւ մոտենան այնտեղ եւ ելեն։ Հիմա ես գնամ եւ փորձեմ երևի այդ հետաքրքիր, որ ասվե, ոնց ասես, քյալմսի գլուխը։ Ես նման տեսակի հետաքրքիր բաներ կփորձեմ, որովհետև շաուրմա, խորոված, քյաբաբ միշտ կերել ենք։ Տեղը կորցրել եմ, որտեղ էի տեսել։ Մի հատ կանաչ պեստո ես տալի, մի հատ։ Սա էլ սուշի տեղ է։ Տեսեք, Կապանից են, Կապանի ներկայացուցիչ, որովհետև գրված է Կապան։ Լոլիկները, որ մենք էլ ենք այդպես պատրաստում։ Տեսեք, ինչ սիրուն է խոհարար կա։ Վերջում է մի հատ կարելի է ֆրեշ փորձարկել։ Տեսնում եմ, բայց Չեմ գտնում, որտեղ էի տեսել, բայց փնտրում եմ, կգտնեմ։ Տեսնենք ինչ ձև են փաթաթում։ Աջան, ես մսով եմ փաթաթում։ Պանդրով պատրաստ կա, եթե կուզեք հենց նոր եմ հանել, կամ դնեմ ամեն մեջ քանակացնել։ Ես այս պանիրով Տեսնենք ինչպես է փաթաթում։ Այդ պիլներին ինչքան է։ Աջան։ Կա որ ունի, սա գնա, կան որ ունի, սա գնա։ Տեսեք, ամաններ։ Հաճախորդոց բաներ։ Չէ, սրանք չունեն։ Սիրո մեջ կան արև հետաքրքիր բաներ։ Արարատ։ Շատ հետաքրքիր գրվածքներ կա։ Առանց սեր չկա գարուն։ Հայաստան։ Դա սենց մարդ չեմ տեսել Հոլանդիայից։ Պատկերացրեք, որ հետևորդեն ժամը մինչև երեկոյան ժամը 10-ը լինելու է, թե ինչքան մարդեր է, բոլորը մի ժամի չեն կարող գալ, մասնակցել եւ գնալ, եւ ինձ թվում է, որ նորմալ է, որ մինչև ժամը 10-ը լինելու է այս արարողությունը։ Դեռ մարդիկ մի հատ կուտեն, կեսօրվայան կուտեն, իրիկունը կուտեն։ Լավ միտք է, սովածանանք քայլելով, նորից կգանք ու կհամտեսեն ամեն մեկից էլ։ Ես փնտրում եմ, որ գտնեմ իմ հավանածը, բայց չեմ տեսնում։ Ասլան չէի մոտեցել, սա էլ է շատ հետաքրքիր, ահա։ Ոնց է պտտվում։ Մի հատ քեզ, մի հատ շաուրմա։ Շաուրմա, մի հատ քեզ, մի հատ Այս շաուրմայի Քեզ ապարատներ ուզում են։ լավ։ Լոշիկով է շաուրման։ Հատում է լոշիկով։ Ու դրվում տոլստերի տակ։ Չես ուզում դու։ Սուրճի տեղը գտա, մնաց իմ նախընտրածը։ Օ, այդ պատկերացնեք, ինչքան արդեն շատացան, որ դժվարանում ես անցնել։ Մեր տեղական խոզուկ ենք։ Սենց է բռնես բան չի եղել։ Հա, հա, արխայրը տես բռնի, ոչ բան չի եղել։ Առանց հետո չալավաճ մի հատ մեր Ալգարժան պարոնին։ Մի հատ մի րոպե չալավ։ Էսի քիպիրը վերցրեք։ Խորոված էլեկտրական թոնրով։ Կոֆերը։ Հիմա չենք կարող այս պահին, 15 րոպե, Այլա հետևի կողմը մագիցի։ Երեխաների համար էլ նախատեսված խաղալու տեղեր։ Երեխաները տեսեք բաթութում թռնում են, թռչկոտում։ Ահա։ Հետաքրքիր ժամանցը ապահոված է, ինչ լավ է, որ անձրև չեկավ։ Շատ լավ եղանակ է։ Եկեք երեխեք։ Տեսեք, թե ինչ բազմություն է բարձրանում վերև։ Չես էլ նույն ձևն է, չես էլ Իրոք շատ համով է։ Ես էլ եկա, որ փորձեմ։ Всё, մի հատ էլ ձեզ։ Մի հատ էլ ձեզ։ Ես սկիզբը նկարահանեցի, դուրը շատ եկա, բարձրացա մինչև վերև, տեսա սենց հետաքրքիր բան չկա ու հետ եկա։ Դե շաուրման միշտ ուտում ենք, խորովածն ուտում ենք, հապա նման կարելի է հետաքրքիր բան ուտել, բայց ինձ մայոնեզ չանեք։ Տղես ինչ ասի։ Հազարին ցավը տան։ Իսկական քյալամիս կերել է։ Քյալամիս։ Չէ։ Չէ, չեմ կերել։ Չեմ կերել, բայց հիմա այս խառնուրդը կփորձարկեմ։ Այս կփորձեք ու կզգաք, որ շատ իզուր չեք կերել։ Դուք որտեղից եք եկել։ Գյումրիից։ Գյումրի։ Այո։ Քալլեն անտեղի ուտելու, Առանց մայոնեզ, չէ՞ ձեզ։ Հա, ինձ առանց մայոնեզ, ինչ ա մեկ էլ Սոս լինելու։ մեկը կանաչի, ավելորդ բան պետք չի սրա։ Հա։ Գասպարյան Ձեզ կտեսնեք YouTube-ում, սենց լավ պատրաստելուց։ Դե պապ, տասը վճար ենք երևի։ Այդ դնում եք որտեղ ա չորանում։ Էսի արդեն սերկո մաղալ են, կողմից կարակ նկարեք, ես ա որ վրա կինկո։ Էսի մի հատ Հա, թող լավ տաքանա, էլի, որովհետև ես լավ տաք եմ սիրում։ Լավ։ Մայոնեզովը հոպարին է, առանց մայոնեզով բան։ Ուղղակի վատն էնա, որ նստելու ինչ որ բարձրանանք վերև կա, վերև կա։ Չէ, մենք արդեն գնում ենք, որ Հա։ գնանք տուն։ Հազիվ ենք կարող։ Դե լավ, հիմա հետևորդներ ջան, գնեցի և այսպես վերցրել եմ, տեսեք իրանց ռեստորանի պիտակով էլ այսպես կպցրած։ Հիմա գնամ մի հատ համապատասխան տեղ ընտրեմ և վայելեմ նորույթը։ Հիմա էլ ուզում եմ ֆրեշ համտեսել։ Տեսնենք, թե որը, բանան և ելակ, երևի նախընտրում եմ բանան և ելակ, այդ համերը ինձ ավելի շատ են դուր գալիս, բայց ես պահել հերթը և ես մի կոպեկ սպասում եմ հերթի մեջ, որ արդեն ես էլ պատվիրեմ և վայելեմ։ Քյալայով բրդուճը շատ համով էր, շատ-շատ համով էր, նորություն էր ինձ համար ու դուրը շատ հետևորդներ ջան, հիմա էլ մի հատ ֆրեշ եմ վայելում և ճանապարհում եմ դեպի տուն։ Չգիտեմ ոնց կզենե, ինձ շատ բան լծած նեղացրել է։ Ինչ հերթի մեջ եմ, Ձեզ ցույց տամ, թե զոռ է կատարվում, ինչ է կատարվում։ Եղանակն էլ հենա իսկական ոնց որ լրիվ նախատեսած ու պայմանավորված լինի։ Ջան, ո՞ց թող կանաչի։ Չէ, չէ, ոչ մի բան, թող իրա դեմը սարքի։ Դուք էլ եք սպասում։ Միասին եք։ Բանան եւ ելակ։ Ֆրեշ։ Բանան եւ ելակ։ Տեսնում եք, թե ինչ հերթ է։ Գումարը կվերցնեք։ Ես Վերջապես պատրաստ եղավ, վերցնեմ և վայելելով գնամ։ Ուրիշինն էի վերցնում, ահա, տեսնում եք։ Малину можно добавить? Можно мне банан? Վանիլ շոկոլադ, Մինչև վերջի կաթիլը։ Բանան։ Ինչ ես ուզում։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա մնում է համապատասխան մի հատ տեղ ճարեմ, հանգիստ։ Հանգիստ տեղ և վայելելով գնալ։ Այ, անտառի մեջ։ Համով է, ուղղակի տաք է։ Դե սենց տեղերում պայմանները, էս էլ որ լինում ա, ոչինչ։ Այսքան նեղ պայմաններում, որ էլի այսքան կազմակերպել են, էլի ողջունելի է և բրավո մեր հայ ժողովրդին, բրավո մեր աշխատասեր մարդկանց, ովքեր մտածում են ինչ կարելի է անել, թեկուզ մեկ օր հաճելի միջավայրում գումար աշխատել, շատ ողջունելի է և թող մեր հայ ազգը լինի առողջ, դե մեր հայ ազգը միշտ էլ եղել է աշխատասեր, դա անխոս։ Ու այդպես թող լինի շարունակական, հետևորդներ ջան, իմ սիրելի հետևորդներ։ Իմիջիայլոց շատ հետևորդների հանդիպեցի, շատ լավ դիմավորեցին, նկարվեցինք մի քանիսի հետ ու այսպես ինձ լավ զգալով, այսպես ասած, ուրախ ու երջանիկ, լրիվ, լրիվ գոհացա։ Տեսեք, թե ինչ հետաքրքիր խինկալիներ են, այսպես ժարիվում են։ Պանդրով է։ Պանրով, էս մսով է, բայց ունենք նաև պանրով։ Պանդրով։ Շատ համեղ է լինում, հետևորդներ ջան, ես միշտ արել եմ, փորձել եմ ու վստահ համոզված ասում եմ, որովհետև նամանավանդ այս խորոված վիճակում ինքը շատ ավելի հաջող է լինում։ Ձեթային հնարավորություն չունեիք։ Տենց շատ չխորացանք ճիշտ Հա։ Հա, սենց էլ է շատ հետաքրքիր։ Անահի։ Մսով քուրս։ Տեսնում եք, հաճախորդներն են սպասում էին տակ-տակ համով, շատ լավ բան ընտրեցին, յուրօրինակ, յուրահատուկ։ Անահի ջան, մի հատ խնդրում եմ փոխանցեք, հա։ Առանձին։ Մի հատ տեսեք, թե ինչ մարդկություն են բարձրանում դեպի ալեա։ Այս արդեն դուրս եմ եկել և ոտ-ոտ քայլելով, վայելելով գնում եմ դեպի տուն։ Բայց մի հատ տեսեք մարդկանց հոսքը։ Շատ լավ միջոցառում էր, շատ լավ։ Շատ լավ միջոցառում էր, ինձ դուր եկավ, շատ-շատ հետաքրքիր բաներ կային, որ կարելի է նայել, սովորել, տեսնել։ Շատ լավ էր, ուտելիքներն էլ ես ասեցի, չէ, մենակը որոշեցի և ընտրեցի քյալլան, այդպես հացի մեջ լցրած սարքած, շատ համեղ էր։ Հետո վերցրեցի ֆրեշ ու դա ինձ համար լրիվ բավական էր, հետևորդներ ջան, լավ ժամանակ անցկացնելու համար։ Կարևորն այն չի, որ ուտես ու ամեն ինչից ուտես, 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 կարևորն այն է, որ շատ լավ միջավայր էր, շատ լավ միջոցառում էր և թող մեր Ստեփանավանում նման միջոցառումները լինեն միշտ, լինեն միշտ, որ մեր հայ ժողովուրդն էլ մեր մի քիչ գոնե ուրախանա, ցրվի և կտրվի առօրյա հոգսերից, հետևորդներ ջան։ Հիմա իջնեմ տուն արագ-արագ, կարոտել եմ արդեն թոռնիկիս, գնամ տեսնեմ թոռնիկիս, մի քիչ հետը խաղամ ու տեսնեմ, թե ինչ եմ պլանավորում հետագա քայլերս։